23-ն է, մարտակերտի մշակույթի տունը։ Տրամադրությունն այստեղ ավելի քան տոնական է։ Մարտական հերթապահությունից վերադարձած ինձարայողներին իրենց բարձր տրամադրությունն են եկել հաղորդելու բազմաթիվ սիրված ու հայտնի արտիստներ, դերասաններ, երգիչներ ու երաժիշտներ։ Այս հանդիպման գլխավոր մեղավորը, սակայն, Սև Հովազգու մարտակի գլխավոր հրամանատարն ու այդ գումարտակի այլ անդամներն են։ Սակայն, ամեն ինչի մասին հերթով։ Դեռևս հունիսի 22-ի վաղ առավոտյան Սև Հովազգու մարտակի գլխավոր հրամանատար Ռուստամ Գասպարյանի առաջնորդությամբ բարեգործական ծրագրի շրջանակներում Հայաստանից Արցախի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկն ուղևորվեց դերասանների, երգիչների ու երաժիշտների խումբ, նրանց թվում ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Գուրջ Մանուկյանը, դերասան Արտաշես Ալեքսանյանը, հումորիստ Վլադիմիր Կոստանյանը, երգիչներ Արծրուն Ալեքսանյանը, Սոֆի Դանիելյանը, Վաղթան Խաչատրյանը, Կարեն Թալասյանը եւ Դավիթ Փափազյանը։ Այցի նպատակը մեկն է՝ էլ ավելի բարձրացնել հայ զինվորի մարտական ոգին։ Զինվորներն իրենց հերթին ամենայն պատասխանատվությամբ են դիմավորում ավակ ընկերներին։ Նախ խնամքով հոգ են տանում սեղանի պատրաստության, հետո մտածում նաև խորովածի մասին։ Ուրեմն ամենալավ խորոված անողը դու չե՞ք։ Այս դիրքում ու հատկապես խոհանոցում զինվորներն անփոխարինելի ընկեր ունեն՝ Տիկին Սոնան, իրենց բարերով Սոնա քույրիկը։ Ինչ եք ուզում դուք մեզնից, բորենի թուրք է։ Ես ինքնուրույնս եմ, ինքնականներից։ Միչև հիմա Գասպարյանիս կողքին եմ, իմ լավ ընկերների, իմ լավ ախպերի կողքին եմ։ Շատ երջանիկ, շատ ուրախ։ Հաց բերեք, ես չկա։ Ես իմ պստի բալենն է, իմ պստի աղբերն է։ Դա ես էլ հայից ուննա մեր։ Հայց ուջանարի ազիզ, լարի, արի, արի, վերնեն ճանի տարի։ Իմ հազար տարվա կուրի, կարի, իմ հազար տարվա կուրի։ Այկուս ջան, ուզում ա Ղարաբաղ էլ, ուզում ա Հայաստան էլ, Սոնա Սոնա, մեծի համար մեծ, փոքրի համար փոքր, ըտեցա։ Սոնակույտիկն ամեն ուր է, առանց նրա անգամ չեն երգում։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, դեր ճամփա ունի, պիտի հասնիք Սասուն, հայերի հողը մեզ է սպասում։ Երթի ավարտին զինվորներն ասելիք ունեն։ Ես Սերժանտ Հարությունյան եմ, Երակնիկի մարզի Արտենես քաղաքի Գյուլջանից։ Շատ հպարտ է, որ ծառայում եմ եւ պաշտպանում եմ երկրի սահմանները։ Ճիշտն ասած, ես պատվում եմ կատարում իմ պարտք հայրենիքին նկատմամբ, որովհետեւ իմ հայրն էլ գրել է այս տարածքում։ Ես հպարտ եմ, որ ծառայում եմ այստեղ եւ այն վայրում, որտեղ իմ հայրն է գրել։ Օգտվելով արդյունքից, ուզում եմ շնորհավորել իմ ծնակից ընկերոջ մայրիկի ծնունդը, Ալբերտի մայրիկի ծնունդը այսօր, եւ սրտաշ շնորհավորում եմ իմ ջոկի, իմ ձեռների կողմից, իմ դասակիտակի կողմից։ Շնորհավորում եմ մայրիկի ծնունդը, ցանկանում նրա կարևոր առողջություն եւ համբերություն։ Մայրիկին շնորհավորանք ճունես դու։ Ու ամենալավ ու բարին, ամենաառաջին այրան առողջություն, երջանկություն։ Աջա, լիքը լավ բան է սա, ես ստովում եմ։ Բաց չմտածն էստե լավներ է։ Մամար ախային լեք։ Հադրու։ Պարտային ներդերով։ Սա լավ ալիվ մացացա։ Ինձ է կողրենք, իմացեք, որ միշտ սահմանը պահում ենք, արխային կարակ, կաղաքն ենք։ Հալի, ճիշտ ասաց, այդ չգիտեմ, ես ոնց խոսամ չեմ կարում, սենց դեր խոսամ ապջե, այս դե արխային մնացեք, իմացեք, որ սահմանը միշտ հսկվում է, միշտ արդում ենք, որ դուք հանգիստ կնեք։ Բոլոր զինվոր բանակ ուղարկող ծնողներին խորհուրդ եմ տալիս, որ երեխաներին անպայման սովորացնեն, բացատրեն, որ իրանց ծառայությունը կարևոր է, բայց ուն վերադառնալն ավելի կարևոր է, առողջ անփորձանք ամենակարևորը, որ պարտադիր չի հրամանատարը պահանջի, որ ըստ այդ պահանջի էլ իրանք կարգ ու կանոնով շարժվեն, որտեղ այդ կարգ ու կանոնը մարդկանց արյան գնով է գրվել, ինչ որ դեպք է տեղի ունեցել ու ասել են
ես ինչ բանը մի արեք, որ ձեր հետ էլ չլինի։ Ուզում եմ, որ այդքանը զինվորները գիտակցեն, որովհետև 18 տարեկան տղան շատ բան է հասկանում, պարտադիր չի, որ վատ ինֆորմացիան վերցնի, լավն ու օգտակարն է պետք իրան, ու պարտադիր չի իրանից սպան պահանջի, որ ինքը կատարի, պիտի հասկանա, որ սպան պահանջումը ոչ թե նրա համար, որ սպայա պիտի պահանջի, այլ նրա համար, որ այդ երկու տարին ինքը պատասխանատու է, ինքը հեր է, մեր է, հայր է, մայր է, այլ զինվորի համար։ Իսկ սեղանն արդեն պատրաստ է, թեև հյուրերը հիմնականում զինվորականներ չեն, բայց կարգ ու կանոնին անպայման հետևել է պետք։ Գասպարյանի պահանջն է, հետո հրամանատարը նաև կենաց ունի։ Ես ձեր կենացն եմ ուզում խնդրեմ, ձեր ցավը տանեմ, իհարկե շնորհակալ ենք ձեզանից, շնորհակալ ենք ձեզանից այս ձևից ջերմ հարաբերության համար, այս ձևի մարդկային վերաբերմունքի համար, որ այսօր ձեր խնդիրը, այսինքն մեր խնդիրը դարձրել եք ձերը, ձեր համար, ոչ կազմի համար, երբել որ մարտական հերթապահության մեջ ունենք, ինչպես ոչ կազմով գալիս եք, այդ նույն ձեր մեկը մյուսի հետ միասին էլի առանց որ եք մի հատ պակասի վերադառնալ։ Տեսնեի այն առում կարոտով ես առում, որ ամեն մի գարուն ջրերով վարարում, կարկաչում ես արելու։ Այոց զինվոր, կաց զինվոր, մերն եմ քո կյանքի, սեղով աշ չոգատեմ, միշտ է ձեր կողքի, հերոս ծնած վայրերին հազար խոնարում, բոլորի համար անսպասելի հնչում են Դհոլն ու Զուռնան, ներկաներին բարի հրավիրելով։ Երգերաժշտությունը, պարն ու ծափերը հակառակորդին թերևս լսելի են, հրավառությունը տեսանելի, դիրքում իսկական խնջույք է։ Հերթափոխ է, զինծառայողներից ոմանք տուն են մեկնում, Արցակուրթի։ Զորամասում Սև Հովազն ու իր թիմը պատրաստվում են զինվորներին ուրախացնելու պատասխանատու գործին։ Քննարկումներ, առաջարկներ, երբ բոլորը պատրաստ են և ամեն ինչ էլ պատրաստ, կարելի է արդեն դիմավորել տղաներին ու մի լավ ուրախացնել նրանց։ Մինչև համերգի մեկնարկը, սակայն, Ռուստամ Գասպարյանը ներկայացնում է գումարտակն ու պատմում, թե հատկապես ինչու են եկել։ Արմենվրում ուրեմն ստացվել է Սովաց գումարտակ, ապրելյան դեպքերից հետո, իհարկե հայտնի դեպքերից հետո, Արմավիրում մեր Սովաց գումարտակը ջոկատը նախկին, որ 90-ականերին
լուրջ մարտական ուղի անցել, զգալով իրավիճակի լրջությունը, սահմաններ ես անհանգիստ վիճակ ու Ադրբեջանի լրբիվ չպահվածքը, որոշում կայացրեցինք նորից ստեղծել մեր նախկին ջոկատի հիմքի վրա պայմանագրային գումարտակ Հայկական պաշտպանության նախարարության կազմում, որպեսզի աջակից ընենք, զինվորի կողքին ընենք, ու արդեն ստեղծվել է գումարտակը և երրորդ հերթափոխն է, որ արդեն գումարտակը գտնվում է Ղարաբաղի այս հատվածում, իր մարտական հերթափոխն է կատարում, և փարկասո, այսօր արդեն դուք արդյունքը կլսեք մեր զինվորների ծառայության, այսինքն գնահատականը, իսկ այսօրվա այս ամերիկային ծրագիրը, իհարկե մեր ճանաչված, սիրված արտիստներ են, երկիշներ են, որոնք որ ոչ առաջի անգամը չէ, որ մեր հետ դիրքեր են գալիս, սահման են գալիս, կամ զորամասերում համերգներ են կազմակերպում, և ասեմ մեծամասնությունը մեր դերասանների, արտիստների, երկիշների, նաև մեր ՍՀՀՎ-ի ռազմահայրենասիրական կազմակերպության անդամներ են. Այսօր ևս մեկ այց կատարեցինք, իհարկե մեր հրավերքով ստեղ Մարտակերտի այս զորամասում հանդիպում զինվորների հետ, մշակույթի և արվեստի գործիչներ և զինվորների հանդիպում, իհարկե իրանց համերգային ծրագրերով, իրանց ասմունքներով, հիմար ինչ հետո կդիտեք, որպեսի ավելի ոգևորեն ու ավելի բարձրացնեն մեր զինվորի մարտական ոգին. Սա հերթական մեր միջոցառումն է, որը որ մենք կատարում ենք զորամասերով։ Այս քեփ ինչեվ չի հասնի, խոսքը հին է իր կնոջ, քեփարով ինչեվ չի բացի, մապական է դարահոր, քիչ-քիչ հալում պաշտում են քո սիրուս շատ երացեք, ինչ է գիշերցերիք մեր երևեն մանգուկակ, մեզի հետ մնալացես ինչ օգուտ, կրնակ բերգել մեզ, չեք կրնար, չէ, գիտեք, որ չեք կրնար։ Ազգիսի որ դարձրում, հայի արուս ավակներ ծնված Վարյանից ունի մի մեծ արձում, գրունք խավրի գնունից, մի մեծ վրեժ մանկան փոքրիկ սրտում, իմ ավերակ բիտվիս, իմ ավերակ զեյթում էր զրում, ես իմ անդոպավիս տվել եմ երդում։ Վեր կաց տեղիցը կանգնիր իմ կողքին, ու թող իմանա թուրքը Արնախում, թուրքը նենգամի, թուրքը ստահա, թե կուզ մի հոգի հովազ էլ մնա, թուրքը մեր երկրին էլ չի մոտենա։ Զինվորներին հանդիսավար Վլադիմիր Կոստանյանն անակնկալ մրցույթի մասին է հայտարարում, մրցանակը մի քանի օրով ուղեգիրն է դեպի տուն։ Ուրեմն այն լավագույն պարողը, որ այսօր աշխուժ է պահելու իրեն, մեզ է, չէ, տուն է գնում, Արձակուրդ, ծափարենք մեր թանկագին ժյուրին նախագահին, ու հիմա, ու հիմա տեսնենք, թե ով նսեք գնալու տուն։ Շատ շատ պաճեր տամ ես, հատ հատ բոլորը մերակիս, քիչ քիչ հալում պաշտում եմ քո սիրուց ես։ Հանցկացման պահին, ինչպես հաղթող զինվորներից մեկը խոստովանեց, չէր մտածում, թե հաղթողներին արձակուրդ կտան, կարծում էր, լավագույն դեպքում խրախուսական որևէ մրցանակի կարժանացնեն։ Պարում էին ու չէին մտածում նաև, թե ոչ միայն տուն են ուղևորվելու, դեռ մի բան էլ ճանապարհին պատմելու են ապագա ծրագրերից, ծառայելու առավելություններից, սիրած աղջիկներից ու նրանցից հիասթափվելուց, ամեն ինչից։ Սերս
Մրցանակներ պատվոգրերի տեսքով ստանում են նաև որոշ հյուրեր՝ բանակհասարակություն կապի ամրապնդման, հայրենանվեր գործունեության և զինծառայողների մարտական ոգու բարձրացման համար։ Մրցանակակիրներն են դերասաններ Գուրջ Մանուկյանը, Արտաշես Ալեքսանյանը, Վլադիմիր Կոստանյանը, Նյուսպրես ԵՄԿ-ի հիմնադիր երգչուհի Արիանա Հովսեփյանը, Սոֆի Դանիելյանը, երգիչ Արծրուն Ասատրյանը։ Ամփոփում են նաև բարի մրցույթի արդյունքները։ Հաղթում է ոչ թե 1, այլ 4 զինծառայող՝ Հարություն Բադալյանը, Դավիթ Եսայանը, Մարտին Ավետիսյանն ու Գագիկ Քյարունցը, ինչպես եւ խոստացվել էր։ Զինվորները հենց հյուրերի հետ էլ իրենց տներն են վերադառնում, անակնկալ մատուցելով հարազատներին։ Սև հովազների ու նրանց ընկերների այցը կարելի է հաջողված համարել, որևէ մեկը չի կասկածում։ Զինվորների մարտական ոգին այժմ մի քանի աստիճանով ավելի բարձր է հասարակության շնչառությունը թիկունքին առավել քան մոտ